Բարի օր, իմ սիրելի հետևորդներ։ Այսօր ես պատրաստել եմ գարան մսով, բամյայով շատ-շատ համեղ մի ուտեստ, որը շատ գոհացրեց իմ ընտանիքի անդամներին, և որոշեցի այս տեսանյութով կիսվել ձեր հետ, միգուցե դուք էլ կպատրաստեք և մեր նման համեղ կճաշեք։ Ահա տեսեք ինչքան գեղեցիկ տեսք ունի, էլ չեմ խոսում բուրմունքի անուշ հոտերի մասին։ Իհարկե մեկ այն վայելեցինք մեկ բաժակ կարմիր գինով։ Եվ այսպես մեզ անհրաժեշտ է գարան միս, որը ես արդեն նախապես խաշել եմ, բամյա, պահածոյացրած բամյայի եմ մոտ, տոմատի մածուկ, պոմիդոր, կլպած պոմիդոր, նույնպես պահածոյացրած է, եղև է հեռացրած, արդեն ասեցի միսը, սող և սխտոր, իհարկե կանաչի, համեմունքներից սև աղացած պղպեղ և իհարկե ձետ աղ։ Ուրեմն, արդեն տակթավայի մեջ, ձեթի մեջ հիմա ես եփում եմ սոխը, մի փոքր սուխարած կանեմ, ավելացնելով քիչ աղ։ Ես արդեն ասել եմ, որ շատ կարմիր սուխարածներ չեմ սիրում, երբ որ շատ եփված է լինում, կարմրած է լինում սոխը յուղի մեջ, այնպես որ մի թեթև ուղղակի կտաքացնեմ, որ համը փոխի։ Ահա, ավելացրեցի պոմիդորները և տոմատի մածուկը, սխտորը և մի փոքր ջուր եմ ավելացնում և ահա, փակեմ կափարիչը, թողնեմ, որպիսի այս ամենը եփեն միասին։ Ահա, հիմա ավելացրեցի սև աղացած պղպեղ, մշկընկույս, ավելի համեղ լինելու համար, խառնում եմ։ Եվ նորից փակում կափարիչ մի քանի րոպե։ Ահա տեսեք, գրեթե պատրաստ է, սոխը եփել է արդեն։ Ես հիմա կավելացնեմ բամյան, մի փոքր տարածեմ արդեն սոխարածի մեջ, նորից փակեմ կափարիչը, թող մնա մի փոքր ուղակի եփվի մեջը։ Ահա, և հիմա հերթը եկավ արդեն մսին, տեղավորում եմ թավայի մեջ, կացայի մեջ, ներեցեք, և վերջում ավելացնում եմ կանաչի, համեմ և մաղադանոս, շատ շատ համեղ, շատ, ես ընդհանրապես գարի միս չեմ սիրում, բայց շատ հաճույքով կերա, բացարձակ հոտ չեր գալիս, հոտ և համ չզգացի, շատ համեղ էր։ Ահա սիրելիներ, այսօր այսքանը, դուք էլ փորձեք պատրաստել, կիսվեք ձեր կարծիքով, եթե հավանեցիք տեսանյութը, սեղմեք լայք, բաժանորդագրվեք ալիքիս, եթե դա դեռ չեք արել, այնտեղ զանգակ ուղակի օգնությամբ դուք կարող եք ստանալ իմ օրվա նոր համեղ բաղադրատոմսերի ծանոթությունները, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ասելով առողջ եղեք, առողջ սնվեք, երկար ապրեք, հետևեք իմ ալիքին և մինչ հանդիպում, ստեսություն։